Վարչապետի աշխատակազմից գնացել են բան առնելու, ասել են՝ դե եթե կանխիկով կտաք փողը, ուրիշ գին է, եթե քարտով կվճարեք, ուրիշ գին։ Հիմա ես ավելի եմ հակվում, մեր գործընկերներից ռադիկալ հայացքներ ունեցողներ կան, միշտ որ այդ հայտարարությունը անում է, բան, տենց բան է անցնում, տենց լարում է անցնում դահլիճով, այս կանխիկի հարցը պիտի լուծենք։ Ժողովուրդ, ինչն է սա, պետք կանխիկ, փողը մի հատ կարաք բացատրեք։ Ինչ են անում մարդիկ կանխիկով։ Կաշառք են տալիս, ստվերային առևտուր են անում։ Ասենք, ինչ պոզիտիվ բան կա, որ հնարավոր չի անել անկանխիկ փողով։ Բան ծննդին նվեր տալ հնարավոր է, հավելվածով տեղում քարտով փոխանցում ես։ Նվեր, այսինքն տենց բան ինչ կա, որ մեր նորմալ բնականոն կյանքում, նորմալ բնականոն կյանքում, որը սահմանված է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ, հանրային բարոյականության նորմերով եւ այլն եւ այլն։ Ինչ կա, որ հնարավոր չի անել անկանխիկով։ Մի հատ հələ գույքագրեք։ Անկանխիկով որ հնարավոր չի անել։ Չէ, մի հատ լուրջ գույքագրեք, որովհետեւ ինչ ա նշանակում Երևան քաղաքի կենտրոնում վարչապետի աշխատակազմը գնա առևտուր անի, ասի՝ դե գիտես, ընկեր ջան, սենց ա մեր մոտ։ Ուրեմն եթե սենց անեք, սենց կանեք, փակեք այդ խանութը։ Փակեք այդ խանութը։ Ձևը գտեք, փակեք այդ խանութը։ Ստուգելու եմ, չգիտեմ ասածս ինչքանով ա, փակեք այդ խանութը։ Այդ խանութում առևտուր պետքա չլինի։ Իմ վրա եմ վերցնում անձնական պատասխանատվությունը ու ամեն օր կողքով անցնելու եմ։ Մինչև անձնական թույլտվությունս չլինի, այդ խանութը պետք է չբացվի։ Կզեկուցեք անձամբ։ Կզեկուցեք անձամբ։ Քանի սենց խանութի տեղ իմացա, ամբողջ պատասխանատվությունը վերցնում եմ իմ վրա։ Փակվելու է այդ խանութը։ Առևտուր չի լինելու։ Մինչև անձնական թույլտվություն չտամ, առևտուր չի լինելու։ Հաջորդ այդ բջջային հեռախոսների համակարգը արագ ներդնել։ Երկրում չի կարա լինի մտնի բջջային հեռախոս, որի հարկերը վճարված չեն, բացառությամբ ոնց որ պայմանավորվել ենք։ Ամեն քաղաքացի տարեկան կարա մի հեռախոս իր անձնական, տո երկու հեռախոս թող տարեկան մտցնի։ Չէ, որ չստացվի, որ մի հատ իրա համար ա բերում, մի հատ ընտանիքի, թող երկու հեռախոս թող տարեկան իր բանի համար մտցնի, բայց այդ պետք է մենք կարողանանք վերստուգել։ Ոնց կարելի է սենց վարվել։ Այսինքն մի ժամ ես կարդում եմ այս ծրագրերը։ Գյուղերը ցեխերի մեջ կոլոլված, ցեխից դուրս են գալիս։ Մի հատ էլ ասում են՝ հայ,